Պատրաստում ենք տնական երշիկ։ Հիշում եք, ժամանակին գովազդ կար, այս երշիկն էին ցույց տալիս ու ասում՝ «Докторская колбаса одобрена врачами»։ Հիմա այ այս բաղադրատոմսը բժիշկները հաստատ կասեն, որ առողջարար է։ Բոլոր բաղադրիչները եփում ենք 1,5-ից 2 ժամ, իսկ այդ ընթացքում թարմ բազուկը անց ենք անցնում քերիչով, վրան եռացրած ջուր ենք լցնում, սեղմում և ստանում բնական գունավորիչ։ Վերցնում ենք 200 միլիգրամ արգանակ, վրան լցնում ենք ժելատին, խառնում և միացնում մանրացրած մսին։ Այնուհետև լցնում ենք արգանակ, բազուկի հյութ, համեմում և սկսում ենք բլենդերել։ Ընթացքում անհրաժեշտության դեպքում կրկին ավելացնում ենք արգանակ։ Համտեսում ենք, ես միջին աղ ավելացրեցի, խառնեցի, վերցնում ենք տարրը, մեջը ձեթ ենք քսում և մեր երշիկի զանգվածը լցնում ենք մեջը։ Փակում և ամբողջ գիշեր թողնում ենք սառնարանում։ Մեր տնական երշիկը պատրաստ է։ Բնականաբար խանութից գնած երշիկի նման չի։ Թե տեքստուրան է ուրիշ և թե միջինչին համն է ուրիշ, բայց միևնույն է շատ համեղ է, իսկ կարևորը առողջարար։ Աղջիկս գնահատեց 10-ից 10։